Սկսում ենք Խաչատուր Աբովյանյան վան հայկական պետական մանկավարժական համալսարանի 2011 թվականի ուսումնական տարվա շրջանավարտների դիպլոմների հանձնվանը նվիրված հանդիսավոր արարողությունը։ Օրհնության համար հրավիրում ենք նորին Սուրբ Օծություն Տեր Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսին։ Բոլորս միասին արտասանենք տերունական աղոթքը։ Օրհնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ էր գինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսցե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես էր գինս և էր գրի, ըսած մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, և թող մեզ սպարդիս մեր, որպես և մեկ թողնք մերոց սպարտաբանած, և մի տանիրս մեզ իփորձություն, այլ պրիգյազ մեզ իչարե, զիքոյի արքայություն և զորություն և փառ հավիտյանս ամեն, զգործս ծերած մերոց ուղիղ արայի մեզ տեր, և զգործս ծերած մերոց հաջողյա մեզ ամեն։ Մեծարգո նախարար, հարգարժան պետականայրեր, մեծահարկ պարոն ռեկտոր, հարգելի դասախոսներ, սիրելի շրջանավարտներ և ներկաներ, հայրապետական մեր օրհնությունն ենք բերում և ջերմագին շնորհավորանքները ձեզ ամենքիդ այս բերկրաշատ և հուսարատ օրը, երբ մանկավարժական համալսարանը շրջանավարտների նոր սերունդ է պարգևում մեր ժողովրդին։ Մեր օրհնությունն ենք բերում ուսումնական տարեշրջանը բարի արդյունքներով ավարտած բոլոր կրթական հաստատությունների շրջանավարտներին, դասախոսներին, կրթության գործի բոլոր նվիրյալներին։ Գողություն և փառք ենք վերարակում երկնավոր տիրոջը, որ իր ամենախնամ աչի հովանու ներքո պահպանեց և օրհնեց կրթական մեր օջախները, որոնք մեր ժողովրդին տվեցին մասնագետների մի նոր սերունդ, ովքեր ազնիվ նվիրումով իրենց գիտելիքներն ու ջանքերը պիտի բերեն գիտակրթական տարբեր ասպարեզներում, պիտի նպաստեն մեր երկրի ու ժողովրդի բարորությանը, առաջընթացին ու զարգացմանը։ Սիրելի շրջանավարտներ, մեծ և առաքինի է մանկավարժի կոչումը, նաև պատվաբեր ու պատասխանատու։ Շուտով դուք համալրելու եք դպրոցում ձեզ դասավանդած և համալսարանում դասախոսած երախտավորների շարքերը, ովքեր անձնվիրաբար ծառայում են մեր ժողովրդի կրթության լուսաշավիղ գործին։ Ձեր սիրառատ հոգացության ներքո պիտի կրթվեն ու հայաշունչ դասիրակություն ստանան մեր ժողովրդի զավակները, մեր երկրի ապագա քաղաքացիները։ Երիտասարդ սերնդի կրթությունն ու դասիրակությունը յուրաքանչյուր ազգի հուսալի ապագայի կարևոր պայմաններից է, եթե ոչ գլխավոր երաշխիքը, քանզի կյանքի բոլոր ոլորտներում գիտելիքներն ու հմտությունները սկսվում են ուսուցանելուց և ուսանելուց։ Մատաղ սերնդին գիտության տառը սովորեցնելուց բացի, կարևոր է նաև նրանց հոգևոր ներաշխարի ու ազգային նկարագրի ձևավորումը, հիմնված քրիստոնեական մեր հավատքի և ազգային մեր արժեքների վրա։ Հայոց ուսուցչապետեր և առաջին ուսուցիչներ Սահակ Պարթև կաթողիկոսի, Մեսրոպ Մաշտոց վարդապետի և դարեր շարունակ անխոնջ ջանքով սերունդներ կրթած մեծ մանկավարժների արդար երախտիքով մեր ժողովուրդը պահպանեց քրիստոսադրոշ իր հավատքը, ինքնությունն ու մշակույթը, մեր եկեղեցին ու հայրենիքը սիրելու և պաշտպանելու ոգին ու կամքը,
հայրենի պետականությունը կերտելու երազնու ձգտումը։ Նրան ծառայելության շարնակողն եք դուք, սիրելի շրջանավարտներ։ Նրանց պայծառ կերպարն օրինակը դարձեք ձեզ համար առաջնորդող ուժ, ոգեշնչման աղբյուր և դժվարությունները հաղթահարելու զորություն։ Հավատում ենք, որ հանձինս ձեզ մեր ժողովրդի զավակների մեջ պիտի տեսնենք կրթության և գիտության ասպարեզի նորանուն նվիրյալ մշակների։ Թող Աստված օրհնի և շնորհազարդի և միշտ օգնական ու ապավեն լինի ձեզ ձեր կյանքի և գործնեության ողջ ընթացքին, պարգևելով հաջողություններ և ամենայն բարի արդյունք։ Թող Աստված օրհնի և միշտ հաստատուն ու լուսավոր պահպանի Երևանի Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանը և քաջարողջություն ու արգասաբեր գործնեության երկար տարիներ պարգևի համալսարանի բարեջան ռեկտորին Տիար Ռուբեն Միրզախանյանին, շնորհալի դասախոսական կազմին և ողջ պաշտոնեությանը։ Թող Աստծո օրհնության ներքո խաղաղության մեջ ապրի և առաջանա հայրենի մեր երկիրը և աստվածասեր մեր ժողովուրդը, այսօր և հավիտյան ամեն։ Պահպանիչ և հույս ավադացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա և օրհնյա, սամալսարանն մանկավարժական, սկազմս դասախոսական, սպաշտոնեությունս և սսանս հաստատությանս այս միկ, ընդովանյավ Սուրբ և պատվական Խաչիվտքոյի խաղաղության, պրգյա ազատյա հերևելի և աներևույթ չնամյած, արժանավորյա գողության պարավորել, սկեզ ընդոր և ընցրպոք ույթ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Հարգելի բարեկամներ, այսօր Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի պատմության մեջ առաջին անգամ 2011 թվականի 2300 շրջանավարտներ մեկ օրում ստացան իրենց դիպլոմները։ Իսկ այժմ համալսարանի 10 լավագույն շրջանավարտների բախտ կվիճակվի ամենայն հայոց հայրապետի ձեռքից ստանալ գերազանցության դիպլոմները։ Եվ այսպես Թամարա Սարգսյան, Մարի Մնացականյան, Լիանա Աղաբեկյան, Արտյոմ Վարդանյան, Գոհար Մարկարյան, Վարազդատ Եղիազարյան, Նայիրա Թանգամյան, Մարգարիտա Մինասյան, Աննա Աղեկյան, և Հելինե Փանոսյան, այս անմոռաց երեկոն կմնա ամենայն հայոց կաթողիկոսի ձեռքից իրենց կյանքի ուղեգիրը ստացած
մեր շրջանավարտների հուշերում իրենց ողջ կյանքի ընթացքում։ Միջոցառումը շարունակում է Հայաստանի պետական կամերային նվագախումբը, գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Վահան Մարտիրոսյան, դիրիժոր Հարություն Արզումանյան, Կոմիտասյան մանրանվակներ, Վաղար Շապատի պար, Քելե Քելե։ Աստոր Պիացոլլա,
Antonio Vivaldi'nin Հատվածներ տարվա եղանակները շարքից մենակատար Աստղիկ Վարդանյանը